Ֆրանսիայում է ապրում 17 տարի։ Ես հատուկ եկել եմ ես պայքարի համար, ու ես արդեն երջանիկ եմ, ես արդեն դասել եմ վաղուց ու հավատում եմ հեղափոխությանը, ես համոզված եմ, որ մենք պետք է կերտենք, մենք ինքներս անկախ ազատ Հայաստան և պետք է տեր լինենք մեր երկրին, ու ես եկել եմ, որ այստեղ էլ մնամ, չեմ եկել, որ գնամ։